Բարև ձեզ, մենք Թումոյում ենք, մենք շարունակում ենք մեդիագրագիտության մեր հանդիպումները եւ այսօր խոսենք մի թեմայի շուրջ, որը շատ քննարկվում է տարբեր մարդկանց կողմից։ Այն է, թե ինչու է ստացվում, որ մենք հաճախ սոցցանցերում մեկ էլ կարող ենք տեսնել գովազդ այն բանի մասին, որի մասին մեկ էլ նոր մտածեցինք։ Կամ ընկերների հետ խոսում ենք ինչ-որ մի կատուների կերի մասին, մեկ էլ արի ու տես, Facebook-ը մեզ առաջարկում է կատվի կեր կամ կատուների հետ կապված ինչ-որ մի բան։ Հետո կարող ենք խոսել ձիերի մասին, մեկ էլ ձիերը հայտնվեն գովազդում եւ այլն։ Շատերը կասկածում են, որ օրինակ Facebook-ը լսում է մեր խոսակցությունները։ Facebook-ը սա մերժում է, հերքում է, ասում է, որ տենց բան չկա, մենք չենք կարող տենց ներխուժել ձեր անձնական կյանք, ոնց կլինի, բամոչի լսել ուրիշների խոսակցությունները, ուրիշ մարդիկ էլ ասում են, չէ, լսում եք, հատուկ փորձեր են անում, հեռախոսը անջատում, միացնում են, սկսում են ինչ-որ մի թեմա խոսալ, հետո հետևել, արդյոք տենց գովազդ կերևա թե ոչ։ Ինչևէ, այս վեճը արդյոք Facebook-ը լսում է, թե չէ, դեռ շահանակվելու է հաստատ, 100%-անոց ապացույցներ չկան, բայց հարցն անում է, որ Facebook-ին պետք է չի մեզ լսել, որովհետև ինքը ունի այլ միջոցներ իմանալու, թե մենք ինչ ենք ուզում, արդյոք կատվի կեր է մեզ, պետք թե ոչ։ Ինչպես է աշխատում Facebook-ը, Facebook-ը ասելով տվյալ դեպքում մենք պետք է հասկանանք, որ դա միայն Facebook-ը չի, այլ նաև Instagram-ն է, WhatsApp-ն է եւ Messenger-ը եւ իրենք այդ բոլոր 4 հարթակների տվյալները անընդհատ իրար մեջ փոխանակում են եւ խոսքը գնում է 3 միլիարդից ավելի մարդկանց մասին, որոնք օգտվում են այս ծառայություններից։ Կամ օրինակ էլի գովազդ հիմնական մատակարարողներից մեկը, որի գովազդը դուք տեսնում եք օրինակ տեսանյութերում կամ կայքերի վրա, դա Google-ն է։ Որը նաև YouTube-ի տերն է եւ նաև գովազդային գործակալությունն է, իրականում համ Facebook-ը, համ Google-ը, ձեզ կարող է թվալ, որ որոնողական համակարգեր են կամ սոցիալական ցանցեր, մեսենջերներ, բայց իրականում իրանք հիմնականում գովազդային գործակալություն են։ Իրանց հիմնական բիզնեսը դա գովազդ վաճառելն է, ուղղակի իրանք ստեղծում են դրա համար հարթակներ, որտեղ դա իրականացնում են։ Եվ ինչ են անում, օրինակ, նույն Facebook-ը։ Իրականում Facebook-ը ձեր վրա, ամեն մեկիս վրա ստեղծում է ոնց որ մի թղթապանակ կամ դոսիե, ասենք, այսպես մի քիչ լրտեսական կինոների տիպի, եւ անընդհատ հետևում է, թե մենք ինչ ենք լայքում, ում հետ ենք շփվում, որ էջին ենք գրում, որ էջի գրառումներն ենք մեկնաբանում, տարածում եւ այլն։ Եվ արհեստական բանականությունը, որ այս ամենի հետևը կանգնած է, ինքը անընդհատ փորձում է հասկանալ, մենք ինչ ենք սիրում, հիմնվելով մեր լայքերից, մեկնաբանություններից, տարածումներից եւ այլն։ Բացի դրանից, Facebook-ը նաեւ մեզ հետևում է Facebook-ից դուրս։ Ես չեմ ասում Instagram-ի մասին, հասկանում եք, որ Instagram-ում էլ է հետևում, բայց երբ որ դուք մտնում եք այլ կայքեր, որտեղ կա Facebook-ի օրինակ կոճակներ, ինքը այդտեղ էլ է ձեզ հետևում։ Օրինակ, եթե մարդ մտնում է ինչ-որ մի օնլայն խանութ եւ փորձում է գտնել ինչ-որ մի, ենթադրենք, կոշիկ իրան համապատասխանող, Facebook-ի ավտոմատ այդ աշխատող համակարգը հասկանում է, որ այս մարդը հետաքրքրված է կոշիկներով։ Եվ իր գովազդային արտակին ասում է, գիտեք, սա կոշիկը ման գալիս, մի հատ իրան ինչքան կոշիկի գովազդ կա ցույց տվեք։ Եվ գովազդը շուռ է գալիս եւ դուք սկսում եք տեսնել այն ինչ որ դուք ման եք գալիս, կամ նույնը անում է Google-ը, դուք տեսնում եք դրա վերջնականը, երբ որ օրինակ անընդհատ տեսնում եք ինչ-որ մի բանի գովազդ, տարբեր կայքեր եք մտնում, տեսնում եք անընդհատ նույն բանի գովազդն է, բայց մինչև այդ դուք Google-ով որոնում եք ինչ-որ թեմաներ, կամ հետո այդ թեման որոնելուց հետո մտնում եք YouTube-ում եք ման գալիս այդ թեմայով հետաքրքիր ինչ-որ վիդեո բլոգեր, Google-ը ասում է, հա, ուրեմն այս մարդը հետաքրքրվում է այ հենց այս թեմայով, եկեք սրան ցույց տանք այս թեմայով գովազդներ։ Եվ փաստացի ստացվում է, որ սոցիալական ցանցերը, սա մենակ Facebook-ը չի, բոլորն են հիմա դա անում, ահա համարյա,
կամ որոնողական համակարգերը, կամ վիդեո հոստինգները եւ այլն, անընդհատ փորձում են հասկանալ դուք ինչով եք հետաքրքրված եւ ցույց տալ ըստ այդմ դրա գովազդը եւ ձեր հետաքրքրությունները բնականաբար փոխվում են, ինքը դա էլ է բռնացնում։ Եվ այդ տեսանկյունից, այն որ դուք խոսում եք կատվի կերի մասին, դա հասկանալի է, չէ՞, եթե թեման ձեզ հետաքրքրում է, դուք նաեւ ինտերնետում որոնել եք, տեսանյութեր եք նայել եւ իրենք արդեն դրա մասին շատ լավ տեղյակ են, պետք չի դնել ընկերների հետ զրուցել, ինքը արդեն առանց այդ զրույցների էլ գիտի, թե դուք ինչով եք հետաքրքրված։ Այնպես որ եկեք հասկանանք, որ մեզ հետևում են, որպեսզի հետո մեզ մեր ուզած թեմաների շուրջ գովազ ցույց տան, որովհետև իրանց համար մենք կարևոր ենք, քանի որ մենք ով ենք, հիմնականում գովազդ նայող ենք այդ հարթակներով։ Այսօր այսքանը, իսկ մենք կշարունակենք այլ թեմաների շուրջ։ Thank you.